Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորական ուղեր ցեղել Մեծ Բրիտանիայի նորընտիր վարչապետ Լիստրասին։ Ձեր շնորհավորանքներս եմ հղում ձեզ Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնում ընտրվելու արդիվ մաղթում եմ ձեզ առողջություն եւ հաջողություն ներկայիս բարդու մարտարավերներով լեցուն ժամանակներում կլիմայի փոփոխությունից մինչեւ աշխարհակահաղական փոխհարաբերություններ։ Լավագույնի շողություններն են պահպանում Գլազգոյում անցկացված ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի կողմերի 26-րդ համաժողովի շրջանակում մեր զրույցից մասնավորապես նշվում է Արմեն Սարգսյանի ուղերձում։ Հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքում սեպտեմբերի 5-ի երեկոյան նախնական տվյալներով հակառակորդի արցակած կրակոցից մահացու ռազենային վիրավորում է ստացել պարտադիր ժամկետային զինծառայող 2002 թվականին ծնված կրտսեր սերժանտ Արման Գագիկի Սարգսյանը։ Այս մասին հայտնում են պաշտպանության նախարարությունից, նշելով, որ փաստի արդիվ կայազորային քնչական բաժնում նախապատրաստվում են նյութեր։ Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը եւ իր զորակցությունը հայտնում Սարգսյանի ընտանիքի անդամներին, հարազատներին եւ ծառայակից ընկերներին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար Հայաստանի Հանրապետության պետական ամենամյա մրցանակաբաշխության նպատակը շատ կարևոր է շեշտելու, որ այս ոլորտում Հայաստանն ասելիք եւ անելիք ունի։ Մրցանակը յուրաքանչյուր տարի շնորվում է համաշխարհային տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում բացառիկ ներդրումներ կատարած հեղինակավոր անհատի, որի դերակատարումը հանգեցրել է հեղափոխական բնույթի զարգացումների։ 2021 թվականի ՏՏ ոլորտում համաշխարհային ներդրման համար պետական մրցանակի արժանացել էլեկտրոնային նախագծման ավտոմատացման ոլորտում համաշխարհային առաջատար IBM ընկերության էլեկտրոնային նախագծման ավտոմատացման խմբի փոխնախագահ Լեոն Ստոկա։ Մրցանակը նրան շնորել է Հանրապետության նախագահ Վահագն Խաչատրյանը։ Վերջինս ընդգծել է, որ պետական մրցանակի բոլոր դափնեկիրներն են աշխարհահռչակ մարդիկ են եւ բոլորն իրենց դերն ու մասնակցությունն են ունեցել ժամանակակից տեխնոլոգիական հեղափոխության մեջ եւ ունեն ընդհանուր գիծ իրենք ուղակի հեղափոխություն են արել իրենց բնագավառներում։ Սահմանադրական դատարանի դատավոր Հրայր Թոմասյանը, նրա կինը Լամարա Խուդավերդյանը, դուստրերը Գոհար եւ Մերի Թոմասյանները, նրանց փոխկապակցված եւս երկու անձ Սոնա Խուդավերդյանը եւ Ռուբիկ Ղազարյանը հրավիրվել են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն։ Ղեկավարվելով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին ՀՀ օրենքի 16-րդ եւ 17-րդ հոդվածներով ծանոթացում են, որ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում ձեզ պատկանող գույքի առնությամբ իրականացվել է ուսումնասիրություն, որի արդյունքում կազմվել է ամփոփագիր։ Նշված է հայտարարությունում։ Թոմասյանները դատախազություն պետք է ներկայանան սեպտեմբերի 7-ին ժամը 9:30-ին։ Մեծ Բրիտանիայում Ուկրաինայի դեսպանությունը ձեռնամուխ է եղել Կիև Լիստրասի այցի նախապատրաստմանը, որը կփոխարինի Բորիս Ջոնսոնին երկրի վարչապետի պաշտոնում։ Երբ նա պաշտոնապես դառնա վարչապետ, կարծում եմ անմիջապես կլինի զանգ եւ Լիստրասի այցի վերաբերյալ պայմանավորվածություններն իրենց սպասեցնել չեն տա։ Մենք արդեն սկսել ենք պատրաստել Թրասի ժամանումը Կիև, նշել է Մեծ Բրիտանիայում Ուկրաինայի դեսպան Վադիմ Պրիստայկոն։ Մադրիդի Ռեալն անդրադարձել է Մոսկվայի Դինամոյի կիսապաշտպան Արսեն Զախարյանի նկատմամբ հետաքրքրություն ունենալու մասին լուրերին։ Հարցինի պատասխան Ռեալի մամուլի ծառայությունից նշել են, որ ակումբը սովորաբար այդպիսի տեղեկությունները չի հանրայնացնում, բայց մեզ ոչինչ հայտնի չէ Զախարյանի տրանսֆերի նկատմամբ Ռեալի հետաքրքրված լինելու մասին, ասել են ակումբի մամուլի ծառայությունից։ Ավելի վաղ իսպանական ասպարբերականը հայտնել էր, որ բացի Չելսիից Արսեն Զախարյանի տրանսֆերով հետաքրքրված են նաև կատալոնական Բարսելոնան ու Մադրիդի Ռեալը։